Ահա քինս վախեցել էր։ Վախեցել էի։ Շատ բարձր հարկում էր։ Չէ, 5-րդ հարկն էր, բայց մենակ էր, դրա համար վախեցել էր։ Մենք ոչ։ Մենք չզգացինք ոչ։ Չեք զգացել։ Մի փոքր հետո, մի կես ժամ հետո զանգեցին, մեզի ասեցին, բայց մենք չզգացինք, դունը զլացենք։ Չեք զգացել ոչ։ Չենք զգացել ոչ։ Չէ, մենք չենք զգացել, մեր սեփական տունը չենք զգացել երկրաշարժը։ Իսկ ձեր հարազատները, բարեկամները։ Զգացել են 9-րդ մասում, աղջիկը զգացել է երկրաշարժը։ Վախեցել էին։ Վախեցել էին։ Իսկ գիտեք ինչպես պաշտպանվել, ինչ անել այդ ընթացքում, ինչպես փրկվել։ Գիտենք։ Դե բնականաբար, եթե բարձր հարկերում ես, դուրս ես վազում, ավելի հարմար տեղ ես կանգնում։ Ներքևի հարկերը հակառակ դուրս պիտի գան։ Իս բարձր հարկերը ավելի ցանկալի է, որ տանիկ բարձրանա։ Պրոստը նստած տեղը հանգարցակի եսիք չեմ շարում, ասում եսիք պարես։ Եվ ինչ մտածեցիք առաջին պարից։ Հավատացեք, որ չեմ մտածել երկրաշարժը, դուս եկա, ասի նոր ծնցումներ եղա, ինչ էր, բա երկրաշարժը, հակիներ մեզ բալի։ Որ հարկում էիք դուք։ 6-րդ հարկում։ Երկու անգամ։ Չէ, չեմ վախեցել։ Խոճապի չեմ մատնվել։ Հա, իսկ ինչ արեցիք, երբ որ զգացիք ու հասկացաք, որ երկրաշարժ է։ Ոչ մի բան։ Զգացել եք։ Չէ, չեմ զգացել։ Բազմահարկ չենք ունեի։ Չէ, փողոցում Կոմտասի վրա։ Հա։ Ասում են Ռայոնից Ռայոն տարբերություն ա տվել։ Կոմտասի վրա չի զգացվել, ավանում զգացվել ա եւ այլն։ Ցավոք չէ, ես քնած եմ եղել։ Այդ ժամին հենց քնած եք եղել։ Բազմահարկ չեք ունեի։ Չէ։ Սեփական տուն։ Հա, իսկ դուք։ Ես էլ Գեղարտավանքում եմ եղել, երբ ամենա ուսալի կառույցը Հայաստան, դրա համար չեմ զգացել։ Չեմ զգացել, հա։ Դա հրաշարժը զգացել եք։ Այո։ Հա, ցնցեց, շատ ցնցեց։ Ու ստրան գնաց։ Եկավ։ Հա։ Իսկ շատ էիք վախեցել։ Ուրասեմ շատ, չէ, բայց մի քիչ անհանգստ էի, էլի։ Իսկ մի անգամից հասկացաք, որ երկրաշարժ է։ Այո։ Ես նստած էի սեղանի շուրջ, տելևիզոր էի նայում։ Մեկ էլ տեսնեմ, սեղանը շարժվեց։ Ես ասեմ, երևի ինձ թվաց։ Բայց հետո սիրտս խառնեց։ Անցյալ անգամ նույն պատմությունն է եղել ինձ։ Որ անցյալ անգամ ավելի։ 78 թվի։ Այո, սիրտս խառնեց։ Ու մի անգամ էլ լուստրային նայեցի։ Լուստրան տեսնեմ գնում գալիս է։ Հա, մասիվում 5-րդ։ Որ հարկում էիք դու։ 9-րդ։ 9-րդ եւ ինչ եղավ։ Բայց ուժս էր։ Տունը գնաց եկավ։ Դա երկու անգամ, թե երեք անգամ գնաց եկավ տունը։ Շարժվում էին։ Հա, ամեն ինչ շարժվում էր, հա։ Շատ էիք վախեցել։ Դե ոչ, հա։ Ինչ արեցիք, երբ հասկացաք, որ երկրաշարժ է։ Դուս փախա։ 9-րդ հարկից իջել եք ներքև։ Հա, ո՞տով։ Հա։ Իսկ չեք լսել, որ ասում են դա անվտանգ չի, երբ որ երկրաշարժի ժամանակ բարձր հարկերից դուրս են գալիս։ Հա, ինչ ապրեք։ Կարող են աստիճանները փլվել։ Դե հա, բայց այդ ռոպե ոչ բան չես մտածում, դու փախնես։ Ուրիշ ինչ ես մտածում, մենակ փախնելու մասին ես մտածում։ Հետո որտեղից իմացաք, որ երկրաշարժ է եղել։ Առաջին պաշտոնական տեղեկատվությունը որտեղից ստացաք։ Առաջին հեռուստացույցով։ Հեռուստացույցով։ Հա, հա։ Իսկ մենք սպասում ենք, թե նորից եք ալինելու։ Սպասում եք։ Անհամբեր։ Եթե բնականում ես, պետք է կանեն սյուների, բալկաների, ռուսերին որ ասում ենք, բալկաների, տակ, հնարավոր, դրան արանքում։ Եթե ծանր դեպք եղա, ոչ բան չի պրկի, աստում թույլատրության մի չի եղավ, եղավ։